Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում կրկին ազատ խոսքն է։ Այսօր ազատ խոսքի տաղավարում հյուրընկալել ենք մարդու իրավունքների առաջին պաշտպան, ընդդեմ իրավական կամ այակամությունների ՀԿ-ի ղեկավար Լարիսա Հալավերդյանին։ Շնորհակալ եմ Տիկին Հալավերդյան մեր հրավերք ընդունելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Տիկին Հալավերդյան, թերևս երբ պատերազմային ծանր իրավիճակում մենք առերեսվեցինք հուսադրող մի փաստի հետ, տեսանք, որ ռուս խաղաղապահների միջնորդությամբ փաստորեն վերադարձվեցինք 44 պաշտոնապես հայ գերիներ Հայաստան և փոխանակման գործընթացը տեղի ունեցավ։ Ես կուզենայի, որպես անհետ կորած տղաների և գերիների խնդիրներով զբաղվող ՀԿ-ի ղեկավար տարիներ շարունակ զբաղվել եք այդ խնդրով, ինչպես եք գնահատում գործընթացը, հետագան ինչպես եք տեսնում, քանի որ դուք կարծիք էիք հայտնել, որ բոլորը բոլորի դիմաց հայտնի սկզբունքը չէիք վստահում, որ մինչև վերջ իրեն արդարացնելու է և մինչև վերջ գործընթացը կարողանալու ենք, այսպես ասած, ավարտին հասցնել։ Եվ մի դիտարկում էլ դուք նաև ձեր նախորդ զրույցներից մեկում ասել էիք այս համատեքստում, որ իշխանությունները անգործության են մատնված հայ գերիների խնդիրներով։ Հիմա էլ եք նույնը պնդում և ինչ ունենք այս պահի դրությամբ։ Շնորհակալություն։ Երբ որ ես ասել եմ, երբ վերջից սկսեմ, որ ստացվի ամենածանր հարցն է, նայեք ինչի ես ինչի մասին էի խոսում, երբ որ ասում եմ անգործության։ Երբ որ ծնողները, լինի դա Էջմիածին, լինի ուրիշ տեղ, գալիս և հարցնում են, ուր են մեր տղաները և այլն, և ընդհանրապես ասում են, մենք չունենք թիվ անհայտ կորածների, ես դա եմ զարմանում, ինչու։ Ինչ է նշանակում անհայտ կորած, դա և մինչև գերությունը իր չհաստատվի, դրանք են մտնում այդ թվի մեջ, բայց հենց որ ասում են, չէ, գերություն է և հաստատում է, տվյալ դեպքում միջազգային կարմիր խաչը, նա դառնում է գերության մեջ գտնվող։ Մնացածները, հազար ներողություն, մեր մարտիրոսացած զոհվածները, նրանք, ովքեր կարող է ողջ են, բայց թաքնվում են կամ պատսպարված են, և նրանք, ովքեր որ գտնվում են գերության մեջ, բայց չեն հայտնաբերված, դրանք բոլորը մտնում են մի անվանման տակ, դա անհայտ կորածներ են։ Ինչպես անենք, որ դա հաստատենք այդ թիվը ընդհանուր, միջև անգամ ցուցակը։ Հետևյալն է, սա տրամաբանական մի շղթա է։ Մենք դա արել ենք անգամ այն տարիներին, երբ որ ջոկատներ են գնացել, միջև անգամ չկային այդպես կենտրոնացված կոմիսարիատներում, զին կոմիսարիատներում կամ բան, չկար այդ ցուցակները, թե ովքեր են գնում։ Անգամ այդ ժամանակ մենք փորձել ենք գյուղ առ գյուղ իմանալ, ինչքան մարդ է գնացել, ինչքանն է վերադարձել։ Հիմա այդ թիվը պետությունը կամ ունի, չի ասում, կամ չունի, այ եթե չունի, դա իրոք անգործություն է, եթե ունի, չի ասում, դա տեղեկատվության պակաս է, այնինչ անհայտ կորածների ընտանիքները իրավունքներ ունեն, երկու սուրբ իրավունք է, մեկը լսելի լինեն, right to be heard, լսված լինեն, և տեղեկացված լինեն, right to be informed, այսինքն երկու իրավունք կա անհայտ կորածների վերաբերյալ միջազգային հումանիտար իրավունքի ներքո, որոնք որ հստակ պետք է պետությունը իր պարտականությունները կատարի։ Հիմա ինչ է ասած, ինչն է այսօր, մեր զին կոմիսարիատները, լինի դա Արցախ Հանրապետություն, լինի Հայաստանի Հանրապետություն, պետք է որ գրանցված լինեին բոլոր նրանք, ում ուղարկել են կամ ով գնացել է առաջնագից։ Մենք պետք է անհրաժեշտաբար ունենանք և այն թիվը, որոնք վերադարձել են, ներառյալ վիրավորները, ներառյալ ողջ և առողջ վերադարձածները, և եթե այդ երկու թիվը մեկը մյուսից հանում ես, մնում է տակը մի թիվ և ցուցակ, ոչ միայն թիվ։ Այդ ցուցակի մեջ նրանք, ովքեր հայտնի է, որ զինգերի են, եկեք ողջունենք ընդհանրապես այդ վերադարձը տղաներին, դա ցնց, ես կարծում եմ, դա մեզ բոլորին պետք է ցնցի, իրապես ուրախությամբ, ես կարծում եմ, ոչ միայն այդ ընտանիքներն, այլ բոլորս սահման չունի, այո, դա մեր, այսօրերին լույս է, եթե այդ 44-ն էլ հանում ենք, որպես հաստատված,
բոլոր մնացածները անհայտ կորածների կարգավիճակ ունեն։ Ցուցակ պետք է լինի, նույն Էջմիածինը նա պետք է ունենա, որ այո, անհայտ կորած են, մեկ, երկրորդ քայլը, որը մենք դա արել ենք մեծ ոգևորությամբ, կարող է հիմա էլ են անում, բայց տվյալների մեծ շտեմարան կրում են իրենց մեջ մեր դաշտային հրամանատարները։ Չկա տենց հարամ։ Ո՞վ է կոնկրետ թերանում։ Ես համոզված եմ, այստեղ դա Եվ հնարավոր է ամբողջական։ Այո, դա կազմակերպվածության, կամ կրկնում եմ, այդ բոլորը ինչ ես ասում եմ, արված է, կներեք էլի Ղարաբաղցիներն ասում են մի նախշնի գյարդ չի, հասարակ տրամաբանություն է, կարող է դա արել են, բայց չեն ասում, մենք դրանք անդրադառնանք, կամ դեռ չեն արել։ Իսկ միտումնավոր թաքցնելու Ե առաջինը այդ միտումնավորը, այդ մենք դրանք անդրադառնանք, միտումնավոր է, թե փնտրություն է, թե ոչ բարեխիղճ աշխատանք է։ Ամեն դեպքում դուք կասկածում եք, որ կարող է միտումել լինել, միտումնավոր։ Ես կասկածում եմ, այո, դրանք անդրադառնանք։ Հիմա եթե արված է, ուրեմն դա մենք անդրադառնանք, եթե արված չի, իմ հորդորս է միշտ եղել։ Մի զլացեք, որովհետև այդ դաշտային հրամանատարները ես մի քանիսին ճանաչում եմ, որոնք նրանք գիտեն ում ով ինչ է եղել, կամ այս նրանց մասին տեղեկություն չունենք, այսինքն դա է իր հիմնականը, ինչ է անում պաշտպանության նախարարությունը, ու ես գովասանքի խոսքերով եմ անդրադարձել այն խմբին, որը ղեկավարվում է գնդապետ Վիտալի Ոսկանյանի կողմից, նրանք հրաշալի աշխատանք են անում, անում են այն, ինչ իրենց հրահանգվել է, հանդիպում են բոլոր ծնողներ, բարեկամներ, հարազատներ, կամ ինչ-որ քաղաքացի, որը մի բան գիտի, ու գրի են առնում բոլոր իրենց ասածները, երբ են վերջի անգամ խոսել, ինչ է ասել, ում հետ է եղել, դա ամբողջովին դա հավաքագրվում է, դա երրորդն է, ամենա մեծ անորոշությունը պարունակող, պատահական չի, որ այդ խումբը, այդ գնդապետի ղեկավարությամբ, անում է համեմատություն, չէ որ նույն մարդու մասին կարող է մի 15 աղբյուրից տվյալներ ասեն, իրար հակասեն, նրանք ես կարծում եմ շատ բարձր մակարդակով այդ աշխատանքը կատարում են, բայց դա ընդհանրապես այդ տվյալների բազայի մի մասն է։ Հիմա անդրադառնանք դրան, եթե ամեն ինչը անում են ու իմ ասածը, այո, ապա ինչու չեն ասում, որ ահա գյուղ առ գյուղ է, թե ինչ է։ Հարցն այն է, որ մենք զբաղվել ենք այդ հարցով 90 թվականից, հետո պատերազմ, և այդ թիվը անհայտ կորածների գերության մեջ կամ զովը շատ դանդաղ էր այդ ցուցակը լրացնում, այսինքն մենք սյուժե առ սյուժե, գյուղ առ գյուղ, ջոկատ առ ջոկատ հնարավորություն ունեինք հավաքագրել այդ տվյալները։ Հիմա դուք պատկերացնում եք 44 օրվա ընթացքում այսօր խոսում են հազարների մասին, և ահա իմ կասկածս, որ դա միանգամից չի հրապարակվում, որովհետև կարող է միանգամից շատ մեծ ալիք բարձրանա, ցասում, ուղղակի բողոք բարձրանա, և այո, կա վտանգ, ասենք իշխանությունը այդպես է մտածում, որ դա կքաղաքականացվի։ Ես արտահայտվեմ այդ առումով, ես ամբողջովին դեմ եմ, որ անհայտ կորածների, զոհվածների կամ գերիների հարցը քաղաքականացվի։ Նաև ես ակտիվ ընդգրկված եմ եղել բոլոր այս տարիներին, թե հումանիտար մարդասիրական աշխատանքի, թե մասամբ քաղաքական զուտ, ինչ վերաբերում է Արցախի հարցին, և թե հասարակական, կարող է այդ փորձն է ինձ հնարավորություն տվել ծայրահեղ նրբանկատություն դրսևորել։ Լրագրողները, անդրանք, ովքեր այն տարիներին, պետք է հիշեն, ոնց էի ես խնդրում ամեն անգամ, մենք գրեթե շաբաթը մեկ անում ենք ասուլիսներ, խնդրում եմ ձեզ, այո, նրբանկատություն, անգամ այն հարցով, թե ինչպես են Ադրբեջանում վերաբերվում գերիներին, մենք ասել ենք դա, մի խոսքով կոնվենցիոնալ բառապաշար է, կտանք, դաժան վերաբերմունք և այլ անմարդկային, և այո, դա որևէտեր կոնվենցիա է, այո, և այլ արժանապատվությունը նսմացնող վերաբերմունք և պատիժ,
բայց երբևիցե թույլ չեք տրել ես բացել այդ փակագծերը բացել։ Ինձ դա է սարսափեցնում, որ նույն այդ նորմը, դա միջազգային նորմ է։ Այո։ Կոնֆիդենցիալությունը, անձին վերաբերող, այն որ ասում ենք անձնական տվյալները, կներ եկել է, դրանից անձնականը չկա։ Այն սարսափեցնում է, թե Ադրբեջանը հստակ ուղղորդվող, հստակ պետական քաղաքականության ներքո ինչպես են այդ բոլոր տեսագրությունները տարածում Facebook-ում։ Դե ինչպես են հայ ռազմագերիներն, այսինքն այդ մասը, այո, այսինքն մենք դրան ևս կանդրադառնանք այլ բանով։ Հիմա այդ իմ դժգոհությունը դրան է վերաբերվում։ Հիմա ինչ վերաբերվում է արած գործին։ Եկեք ես ձոնեմ մեր օմբուդսմեններին։ Նախ եւ առաջ Արցախի եւ նախ եւ առաջ ինչպես ասում են դուք նաև այո Արտակ Բեկլարյանի հետ կապված ասել եք, որ փաստահավաք աշխատանքները, որը անում է իր այդ համեստ խումբը բարձր պրոֆեսիոնալ մակարդակով, դրան կարող են նախանձեն շատ-շատ այլ զարգացած պետություններում մարդու իրավունքների պաշտպանների հաստատությունները, եւ այն աշխատանքը, որը որպես ճանաչված երկրի մարդու իրավունքների պաշտպան անում է Արման Թաթոյանը, այդ պրոֆեսիոնալիզմի մակարդակը պատահական չէ, որ մեր ինստիտուտը, ինչեմ գիտեք, մեր ինստիտուտը միջազգային ինստիտուտների մեջ Ա խմբի մեջ է, ռեյտինգ ունեն, այդտեղ էլ կա ռեյտինգներ։ Անիչ Ադրբեջանը Բ-ի մեջ է եւ կարող է միջև անգամ եթե լինի ավելի ցածր, ավելի ցածր տան։ Այսինքն մենք պարտավոր ենք տվյալ դեպքում հստակեցնել, որ կայացած հաստատություններ են Արցախում եւ Հայաստանում մարդու իրավունքների պաշտպանների, ավելին իրենք ոչ միայն փաստահավաք, իրենք իրազեկման գրագետ ուղիները բոլորը օգտագործել են։ Ինչ է նշանակում գրագետ։ Ես միշտ սարսափում եմ, որ դիմում են բոլորին, այսպես, դա գիտեք միամիտ եւ 88 թվականի միտինգների ոչից վաղուց պետք է հրաժարվենք։ Այստեղ շատ կարեւոր է, որ մարդու իրավունքների պաշտպանները կարողանում են այն լեզվով ուղարկել զեկույցը այն հաստատություններին, որոնք շատ պարզ հասկանում են ինչ են իրենցից ակնկալում կամ պահանջում։ Կարևորագույն բանն է, դրա համար ես շատ ողջունում եմ այդպիսի աշխատանքը, եւ այդպիսի աշխատանքը, այդ արդյունքները ես չեմ տեսնում, որ օգտագործեն քաղաքական ու պետական մակարդակով։ Դա է իմ դժգոհությունը, այո, իմ դժգոհության մյուս մասը սա է, այն որ հիմա վերադարձվել է միջազգային ժողովի պատգամավորները, դա այդ նյութերը, ինչու՞ են նրանք փորձում օգտագործել այդ ամբիոնը եւ իրար ոչ միայն զեկույցները գրավոր ներկայացնել իրավիճակը, զեկույցները գրավոր հիմա բոլոր քաղաքական ատյաններում դրանք պետք է վաղուց տարածված լինեին բոլոր այն լեզուներով, որով խոսում են պատգամավորները, լինի ԵԱՀԿ-ում, լինի այլ հարթակներում, ԱՊՀ երկրների այդ պարլամենտում, ամենուր։ Այսինքն ձեզ մտահոգում է, որ ազգային ժողովի ամբիոնը օգտագործվում է ներքաղաքական գզվրտոցի, այլ ոչ թե կոնկրետ անգամ ներքաղաքական չի, դա միջ անձնային է։ Ես չեմ տեսել այդտեղ քննարկվող ներքաղաքական հարց։ Դա զուտ միջանձնային է, դեմագոգիկ։ Մեկ, երկրորդը՝ գրեհիկ լեզվով։ Ես դատապարտում եմ, կներեք, ոնց ասեմ, որ լավլի, ցանկացած անձի, լինի դա, ես չգիտեմ, բժիշկ, լինի դա տոմսավաճառ ժամանակին եղել, ես դատապարտում եմ բոլորին գրեհիկ լեզվի համար։ Հիմա այն ինչ վերաբերում է ազգային ժողովին, նրանք իրավունք չունեն ուղղակի, գիտեք, նրանք պետք է չանեն, դա ուրիշ բան, բոլորը պետք է հերանան, պետք է բոլորը զուսպ լինեն, բայց ազգային ժողովի պատգամավորը դա պարտավոր է հիշել, որ մեր լեզուն մեր հայրենիքն է։ Պատահական չի, որ ես ասել եմ, Հայաստանում հիմա երկու տիպի մարդիկ կան՝ հայ հոյաստանցիներ եւ հայաստանցիներ։ Նրանք, ովքեր հայ հոյանքով են խոսում, նրանց հայրենիքը
հայ Հայաստանն է կներեք։ Այդպես բնականաբար։ Իհարկե, իսկ պատգամավորը Հայաստանի Հանրապետության պատգամավորը։ Ես ուզում եմ այդ տրամաբանական օղակը ավարտել։ Մի փոքր շեղվեցին կվերադառնանք, բայց քանի որ շեղվել ենք մի փոքրիկ դիտարկում, հիմա չի ստացվում, որ այդ նույն քաղաքական ուժերը աթորակրիվ են տալիս նույն ազատության հրապարակում Տիկին Ալավերդյան, քանի որ ինչ է ստացվում, մենք ունենք խնդիրներ, օրակարգային խնդիրներ, որոնցից նույն ամենահրատապ, ամենաօրակարգային, ամենախնդրահարույցը մեր գերիների եւ անհետ կորած մեր տղաների խնդիրն է այսօր օրակարգում, որի մասին դուք էլ փաստում եք, չի նշանակում, որ աթորակրիվ է փաստորեն, այլ ոչ թե կոնկրետ։ Ես անդրադառնամ, որն է ամենակարևորը։ Ամենակարևորը նա է, որ մենք կորցրել ենք մեր մեծ հայրենիքի մասը։ Ես դրա համար ասեցի։ Եվ դեր կորցնելու վտանգները։ Տեսեք, քանի որ ես ասեցի, մենք զբաղվել եմ, ես զբաղվել եմ եւ այդ քաղաքական Արցախի հարցով եւ հասարակական եւ առանձնահատուկ իրավական եւ մարդը, ես միշտ բաժանել եմ դա։ Այստեղ առաջնահերթությունները, երբ որ ասում եք, ուրեմն դաշտերի մեջ նայենք, այո, մարդասիրական իրավունքի հարաբերությունների դաշտում, այո, գերիների վերադարձը եւ անհայտ կորածների, զոհվածների տեղը, ճակատագիրը միշտ մենք ասել ենք, պարզաբանելն է, որ մի խոսքով լինի։ Բայց այն ինչ տեղի է ունենում այդ բողոքի ժամանակ, ամենևին չի անդրադառնում, դամ չի ասում, որ դա առաջնային չէ։ Նա ասում են, որ եթե մենք այսպես ենք արել, որ այսօր ընդամենը 44 գերի ունենք վերադարձած, ոչինչ, որ ես այդ ընդամենը խոսքն եմ հիմա ասում, ինչպես ասեցի, ուրախ եմ, որ այդքան 44 ընտանի գյուղ քաղաքեվալ են ուրախանան, բայց այն, որ հազարավոր սպանվածներ, զոհեր եւ ընդամենը 44 գերի մասին ենք վերադարձի մասին, դա ինձ ահավոր անհանգստացնում է, որովհետեւ բոլոր պատերազմների ժամանակ, փոքր պատերազմների մանավանդ, ինչ որ մի տեսական է, պրակտիկա է ելող, մի հարաբերակցություն այդ թվերի միշտ պաշտպանվում էր։ Օրինակի համար, երբ որ պատերազմը ընթանում էր, մենք պատերազմի ավարտին ունեցանք 5000-ից մի քիչ ավել զոհեր, անուն առանուն գրքերով եւ այլն, Անդրանիկ Արշակյանի, Ականջուձենի, այո, Գոհար Մարտիկյանի, այնիվ իրանք բոլորը դա արել են։ Իսկ անհայտ կորածների եւ գերիների բավականին մեծ թիվ էր, իր հազարավորներ էր, հազարներ էր, բայց ինչու հետո մենք քիչ թվերով ենք հանդես եկել։ Նախ եւ առաջ դա, ինչպես ասեցի, դանդաղ, բայց սիստեմատիկ ընթացող գործ ընթաց էր։ Երկրորդը, մեծ մասը գերիների վերադարձվում են այսպես կոչված դաշտային ձևով, դաշտային հրամանատարները, լինի Ադրբեջանի, լինի Հայաստանի կողմից, պայմանավորվում են գերու պահելու վիճակ չունեին, ոչ նրանք, ոչ նրանք, դրա համար շտապում էին շուտ այդ գործը անել, հենց անմիջապես ճակատամարտից հետո, հենց այ մարտերը ավարտվել են, անում էին դա, միջև անգամ մեր ցուցակի մեջ նրանք չէին հայտնվում, մեր ցուցակով անցել են մոտավորապես 3-3.5 հազար գերի անհայտ կորած եւ այլն, որոնցից 900-ից ավել հիմա մնում է դեռ, այսինքն 2000 ընդհանուր էլի, ասում եմ, հարաբերակցությունը դուք տեսակ, դա այսինքն 2-ը 1-ի կամ 2.5-ը 1-ի, հիմա դա ինձ ապշեցնում է, ասել 2 բան կա, կամ գերի չեն վերցրել եւ չի եղել այդ դաշտային վերադարձները, եմ նշանակում է, մենք պետք է անհանգստանանք եւ մտածենք, որ շատ ավելի է լինելու զոհվածների, մարմինների հետ աշխատանքը, հասկանում եք, դա մեր փորձն է, դա աշխարհի փորձն է, որը մենք եւս ուսումնասիրել ենք, եւ դրա համար եմ ես, օրինակի համար, դուք արդեն ունեք անհանգստություններ, ես անհանգստություններ ունեմ հենց առաջի օրվանից, ամսի 10-ից նոյեմբերի, պատահական չէ, որ պատեհ պահին հետո մենք մի խմբով դա
Arman կներեք Մանասյան Ալեքսանդր, Արամ Սարգսյան, Գասպարովիչ, մենք գնացել ենք Ռուսաստանի դեսպանի մոտ, որովհետև այո ստացվել է այնպես, որ Հայաստանը ամբողջովին իրեն դուրս է համարում, թողնում, այն բոլոր գործընթացներից, որոնք վերաբերվում են իրական թվերի եւ իրական թողին բոլորը ներեն լուսահոգի մարմինների, զոհվածների եւ իրական թիվը գերիների։ Այսինքն Հայաստանը դուրս է մնացել։ Իհարկե, Հայաստանը ստացում է, որ մանավանդ որ գիտեք վարչապետը 3 կարծեմ հայտարարեց, որ հայկական բանակը պաշտպանելու է Հայաստանի Հանրապետության սահմանները։ Բոլորը ես չգիտեմ ոնց ով ինչ են գալում։ Լսում են այն ինչ որ ասվում է, թե լսում են եւ այն ինչ որ չի ասվում։ Այո, այսինքն ինձ համար նշանակում է, որ վերջ Հայաստանը այլևս անգամ այն լեզուս պապանձվի մնացած մասը Արցախի Հանրապետության ես ոչ մի առնչություն չի ունենալու։ Դա նշանակում է այդ աշխատանքները, որի համար ինքը պետք է ժամանակ վերցներ։ Ցավալի փողզիչում հասկանում եք, նա պետք է որ իննին ստորագրում է, պետք է ասեր՝ տվեք մեզ մի ամիս հնարավորություն, որ մեր բանակը, մեր համապատասխան մարմինները, այդ թվում եւ օրինակի համար դատաբժշկականի ներկայացուցիչները մի ամիս է, ես չգիտեմ, երկու շաբաթ է, երկու ամիս է, աշխատեն այդ բոլոր խմբերի հետ։ Հասկանում եք, ես այդտեղ եմ պրոբլեմը տեսնում, ոչ թե նրա մեջ, որ արված է, ես միշտ ողջունել եմ արված գործը, ինչ որ արվում է, դա շատ լավ է, ես գովասանքով։ Ես խոսում եմ նրա մասին, որ արածը համեմատած չարածի հետ եւ ավելի քան տարօրինակ, եթե չասեմ հանցավոր նշաններ կան այդտեղ, ոնց կարելի է չվերցնել ժամանակը երկու բանի համար, մարմիններ ասեցի, իսկ այդ զինվորները, որոնք ժամ առաջ ընդդեմ դեր մարտեր էին մղում, շատերը մնացել են թիկունքում, շատերը շրջապատման մեջ, ի՞նչ է լինելու ճակատագիրը։ Չէ, դուք հասկանում եք ինչ է, այսինքն մենք ինքներս չվերցնելով այդ, չդնելով այդ շատ պարզ պայմանը, գիտեք, դա ոչ հողերի մասին է, ոչ բան, դա հումանիտար մարդասիրականի մեջ է, ոնց է դա չի արվել։ Եվ ստացվել է 10-ին առավոտ, երբ որ մարդիկ արթնացել են, հո բանակում իմ ամուսինս մի ամիս եղել է առաջնագծում, հո նրանք լուրեր չունեն, երբ որ չգիտեմ հրաշքով փորձում էինք միջոր ձևով կապվեինք, առաջի իրենց հարցը ասում է, ինչ կա այդտեղ, ինչ է, լուրերը ինչ են ասում։ Եվ վատառողջ վերադարձել է։ Եվ ուզում եմ ասեմ, նայեք ինքը, ուրեմն մարդիկ առավոտ 10-ին իմացել են, որ պետք է զննադադար է։ Եվ այդ տարածքները, որտեղ իրենք են, արդեն անցել են թշնամուն։ Հիմա քանիս նա դուրս եկել, դուք գիտեք այդ լուրերը պտտվում են, որ այսքան թիվի թվեր չեմ ուզում ասել, մարդիկ մնացել են Հադրութի շրջանը, ասել բան գյուղի մոտ, այստեղ այդպես ամնացել են։ Դուք պատկեր, մենք չգիտենք ինչ է եղել դրանց, այսինքն մենք արհեստականորեն, եթե չասեմ հանցագործությամբ, թողել ենք այդ մարդկանց, որ նրանց կներեք հետո մենք կամ զինգերի վերադարձնեն մեզ, կամ… Ինչի արդյունք է այդ ամենը, Տիկին Ալավերդյան, չտիրապետելու, չիմացության, ինչի արդյունք է դա։ Նայեք, ես այն մարդկանցից եմ, որը համոզված է եղել, որ 18 թվականի ապրիլից սկսած գործողությունները, դա Արցախը հանձնելու կռիվ է։ Ես դրա այս իմ կասկածները արտահայտել եմ ամենանուրբ ձևով, ասել եմ անորոշ է, այդ որոշությունը ավելի վտանգավոր է, քան առաջին նախագահի որոշակյությունը, որ պետք է տանք։ Այսինքն իմ անհանգստությունը ես սկսել եմ բավականին հստակ, կոռեկտ ձևով, իսկ սկսած երևի այս տարվա մայիս թե հունիսից ես ուղղակի հայտարարել եմ, որ ես այլևս անվստահությունս եմ հայտնում, թե ամբողջ կառավարությանը, թե իշխող այդ ֆրակցիային ազգային ժողով, եւ թե անձամբ, արդեն պետք է այդպես ասեմ, վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձի, ամեն ինչը արհեստացին հուլիսյան այդ
այսպես ասա դեպքը տաուշի գներեք էլի այդպես քանի եղբայր են այդքան խելոք որ տարբեր այդպես գներեք դերասանություններով եւ ցուցադրական ինչ որ բաներով ուզում են համոզել մեզ որ տեղի է ունեցել մի ճակատամարտ որտեղից մենք ստացանք ավելի քան հերոսներ քան ամբողջ արցախյան պատերազմը այդ ամենը կեղծիկը այո այդ կեղծիկները այո այդ չեմ երբևէ ասել բայց հիմա պետք է ասեմ պարզվում է վերջում որ ասենք թե նախ վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը իր հարազատ կնոջ հետ խոսում է հրահանգներով հրահանգ է տվել որ գնա անօրեն ձևով մասնակցի գլխավոր շտաբի նիստերում Եթե ինձ համար դա ամբողջովին ես կրկնում եմ ամբողջովին դա հանցագործության ընդ որում ծանր հանցագործության 28-րդ գլուխը մեր քրեական օրենսգրքի կոչվում է սահմանադրական կարգի եւ պետության անվտանգության դեմ հանցագործություններ այս բոլորը այո այս բոլորը իր մեջ պարունակում է այդ հանցանշանները դրա համար ես կարծում եմ որ այստեղ այն որ նրանք ունակ չեն չգիտեն սեմինարը ես է դրանք սեմինարիստ եմ անուն դրել մեր падգամավորները ես էլ եմ այդ սեմինարներով ինձ էլ են փորձել այդ սեմինարներով ասպես ասած մշակել հետո տեսել եմ որ դա չի ստացվում հիմա այդ բոլորը ոչ թե միայն այդ ունակությունների գիտելիքի պակաս է ամենածանրը նա է որ նրանք քայլ առ քայլ մտածված միտումնավոր իրականացրել են մեկ ծրագիր այն է արցախը հանձնել ադրբեջանին մեկ երկրորդը քանի որ եթե դա անեին բաց է բաց ուղակի հայտարարեին որ դա անենք կարծում եմ զայրույթ ավելի շատ կլիներ ժողովրդի մեջ նրանք ընտրել են ավելի հանցագործ ճանապարհը ո՞րն է դատիկը հասունացրել են այս ավելի քան տարօրինակ պատերազմը ինչով է տարօրինակ ասեմ ձեզ ասեմ հատկապես որ այս պատերազմը բոլորովին տարբերվում էր նախորդ պատերազմներից այս անգամ մարտնչում էինք համահապարտ բայրակթարների սիրիացի վարձկանների դեմ ի վերջո ՆԱՏՕ-ի երկրորդ բանակի դեմ էր Հայաստանը կրում եւ այլն իրենք ինչ է մենակ պաստորեն արդարացումներ որպես չէ ես հասկանում եմ բայց իրենք մենակ իրենց Facebook-յան fake-երն են կարդում թույն թերցում են ես օրինակ ստանում եմ գրեթե ամեն օր իմ ծանոթներից Թուրքիայից Միլլետերթից բավականին հետաքրքիր նյութեր ու միշտ եմ դա ստանում ու ես գիտեի որ Բայրակտար որ իրենք պետք է անպայման դրանք այո գախնիկ չէ գներեք էլ իրենք չեն պահել էլ ինչ անի ինչպես էին հարցակվելու էլ ինչ անի Ադրբեջանը որ Հայաստանը տեղյակ լինի դրա մասին գներեք կարող են նրանք զեկուցագիր պետք է ուղարկեին Հայաստանին նրանք արել են այդ առումով իրենց պատրաստվող հանցագործության ես այդ խոսքը ասեմ որ չստացվի որ իմ ասածը արդարացում է այդ ուրեմն հանցագործ երկու պետություններ ահաբեկչական բոլոր մեթոդներով նրանք սկսել են ագրեսիա միջազգային իրավունքի ներքո ագրեսիա չճանաչված Արցախ Հանրապետության դեմ ինչ եմ ասում միջազգային իրավունք որովհետև միջազգային իրավունքը ասում է ագրեսիա այդ եզրույթը վերաբերվում է ոչ միայն այն ժամանակ երբ որ ճանաչված երկիրը մյուս ճանաչված երկրի հանդեպ առնում այլ եւ չճանաչված է միջև անգամ ազգային ազատագրական պայքարով ժողովրդի այլ չեմ ասում ինքնորոշման իրավունքը իրացված ժողովրդի դեմ այսինքն Որևէ մեկը չպետք է կասկածի, որ Հայաստանի Հանրապետության պատկան մարմինները ունեին ամբողջական տվյալները, պատրաստվող զենք, զինամթերքի, միջև անգամ ռազմավարության մասին, ամբողջ գծով, կրկնում եմ, դա
ինչը չգիտեին։ Այսինքն գաղտնիք չէր նրա։ Չէ, ոչ միայն գաղտնիք չէր ինչ որ մակարդակներով, այնինչ իրենք պետք է ավելի շատ տվյալներ ունենան, մենք կարծում ունենք։ Ես այդպես չէ որ մտածում եմ, որ բոլորովին, հա, բոլորովին բան չեն անում։ Ես գիտեք ունեմ իմ հարգանքի բավականին մեծ պաշարը պատկան մարմինների, որոնք որ պարտավոր են ապահովել։ Այն որ չի ստացվել վատը, բայց ես միշտ գիտեմ, որ այնտեղ կան մարդիկ, որոնք հասկանում են, որոնք անում են, ես երբեք կասկած չեմ ունեցել։ Այսինքն, քաղաքական ղեկավարությունը ամբողջը միտումնավոր անտեսելով դրել է ժողովրդին մի խնդրի առաջ։ Տեսեք կոտորածը գնում, եթե ես հիմա չստորագրեմ, սրանից ավել կլին, դա հանցագործություն է, դա նախապես պատրաստված։ Այն կանգված է Հայաստանի Հանրապետության սահմանը։ Անշուշտ, նայեք, նայեք, դեռ չպետք է մարսպետներ։ Դե մենք չպետք է դրա մեջ կասկածենք, մենք պետք է հաշվարկը հետևյալն է, չէ՞, եթե դու սահմանը բերում ես, ահա այն տեղից, որտեղ որ շփման գիծն է, դու բերում ես այս կողմ, իսկ քո սահմանը ընդհանրապես պատրաստ չէ դրան։ Չմոռանաք, որ այս ամենը 93 թվականից է, 93 հաղթական թիվը, պատահական չի 4 ռեզոլյուցիան այդ ՄԱԿ-ի, մենք պետք է հստակեցնենք, 93 թվականից այս կողմ ամբողջ արևելյան մասը սահմանը Հայաստանի եղել է ապահով։ Դուք հասկանում եք, հիմա դու 27 տարի հետո դեռ ոչինչ չարած։ Եվ կրկնում եմ, կա այդ ծրագիրը իրականացնելու, եւ այսօր պատահական չէ, որ թե Ռուսաստան, թե միջազգային հանրություն այդպես ամոթխած ձևով է միայն հանդես գալիս, միչև անգամ ՄԱԿ-ը չկարողացավ անվտանգության խորհուրդը ընդունել։ Սարսափելի։ Տեսեք, Նավալնու ու փորը ցավաց մի քիչ, Ռուսաստանի դեմ սանկցիաներ ընդունել։ Ես կրկնում եմ, ես չեմ չափազանցացնում։ Իր փորը ցավացել է, թե ինչ է գրել, ինչ է խմել, ինչ են տվել։ Պտտնաշենի ժողովուրդ մի տարածաշրջան մուտք է գործվել Թուրքիայի միջոցով, իգիլ դայիշայտ վարձկանների մեծ թվով խում։ Ինչու՞ չկա մի դատապարտում։ Հայկական կողմը թերացել է Տիկին Արավերդյան միջազգային հանրության լրության, հա։ Շատ լավ բան է։ Ես այստեղ ինչու է լուրը եւ ինչու նորից թղթե Շերեփիդերում հայտնվեց միջազգային։ Ես հիշեցնեմ, որ 94 թվականի Միշկեկի այդ կներեք, որ անմիջապես եմ սկսում, հա։ Նայեք, որտեմ ես պատկեր հասկանում եմ ինչի կասեմ։ Նայեք, Միշկեկի արձանագրության մեջ Միշկեկ մենք հաղթող կողմն ենք եղել այդ ժամանակ։ Այդ ժամանակ ադրբեջանական թերթերը գրում են Նիադադին Բաքու։ Ես կարդում եմ եւ իրենց թերթերը եւ մի մայր։ Եվ հաղ որպես հաղթող կողմ այն ժամանակ Հայաստան իրեն չպահեց։ Ես չեմ ասում պահի այդպես լկտի, ինչպես պահում է Ադրբեջանը, բայց Միշկեկի արձանագրության մեջ կա մի թեզ, որը չգիտեմ ինչու ոչ մեկը չի կարդում, ես էլ անընդհատ մեջբերում եմ անում, որտեղ գրած է արմենские силы вот должны выйти из территории вокруг Нагорного Карабаха, բայց դու հաղթող կողմ ես։ Այդ մեկ, երկրորդը, ի՞նչ գործ ունեն այնտեղ Հայաստանի կողմից Բաբկեն Արարչյանի ստորագրությունը։ Ինչու է Հայաստանը այդ ժամանակներից արդեն, ես դրանից առաջ էլ կարող եմ ասել, իր վրա վերցրել այդ պատասխանատվությունը այս ամենիչի վրա։ Եվ ինչի՞ դա վերածվեց։ Հայաստանը չի մասնակցել պատերազմի մեջ ոչ միայն գաղտնի ձևով, նա դրա մասին հրապարակայնորեն ասում էր, մենք չկանք։ Այո, դա մեր կամավորականները բոլոր տարիքի, ինչպես ասում են, 70-ից մարդիկ կային այդտեղ եւ այլն գնում էին։ Ինչ, այսպես ասած, հաբերով մի այսպես համեմատած պահանջարկի հետ ինչ որ զենքա գնացել
ընդ որում բոլորին հարցրիկ ոնց են զարմացել, թե ինչ զենք են ստանում կամավորականները, որոնք գնում են։ Տեղակ եմ։ Տիկին Հալավերդյան, ինչ անել ստեղծված իրավիճակից դուրս գալու համար, փաստորեն ստացվում է, որ Հայաստանի ռազմաքաղաքական էլիտան բավականին կոտրված է, փաստ է, ստացվում է, որ իշխանությունն այսօրվա կենսունակ չէ, ինստիտուտները պարալիզացված են կամ այսպես ասած արդյունավետ չէ նրանց աշխատանքը, այսինքն ինչ անել ստեղծված իրավիճակից դուրս գալու ուղենիշները ո՞նք են։ Հիմա եկեք անդրադառնամ, արդյոք դա աթոռը կռիվ է։ Այո, գիտեք, ես ժամանակին վաղուց ասել եմ, եթե աթոռի համար կռիվը վատ բան է, դուք ինչի եք կռվել եկել այդ աթոռին նստել։ Ես ուղղակի ապշում եմ, գիտեք, ես այն մարդն եմ, որը խորշում է իշխանությունից, գործադիր իշխանության ավանդում։ Դա ես ես մասնագետ եմ, ես ունեմ, իմ սիրում եմ նստել, աշխատել փոքր խմբերի հետ, բանի վրա խորշում եմ։ Այս սիրելիներս, բայց դուք աթոռը կռիվ չեք անում 18 թվականին։ Դա իրենք ասում են, իրենց մղումները ազնիվ էին։ Չէ, դա բայց գիտեք, դա կարելի է ասել 18 թվականին, բայց այսօր, երբ որ դու հանձնում ես, կրկնում եմ, ես չեմ ասում, ասում է այլևս հայոց բանակը պետք է պաշտպանի այստեղ, այնինչ ինքը դրանով հրաժարվում է Մինսկի խմբի մեջ, բոլոր թփաստաթղթերում արձանագրված, այն որ Հայաստանը հանդես է գալիս որպես երաշխավոր Արցախի Հանրապետության անվտանգությանը, այսինքն լրացյալ ձևով ինքը այլևս երաշխավոր չէ։ Ինչի մասին է խոսքը, եկեք 18 թվականի արդեն հայտարարացները ընկալենք որպես դա ամենամեծ դարի խափեություն հայ ազգի համար։ Ես պատահական չեմ այդ խոսքերը օգտագործում, պաթոսից շատ հեռու մարդ եմ, բայց ես անգամ փոքր խմբերում ասում, դուք ընկալում եք, որ այսօր մենք ապրում ենք ազգային աղետ, ընդհանրապես տանը նստած մուրաբա էփող կինը հասկանում է, որ իր երեխան վտանգված է, որովհետև մենք ապրում ենք ազգային աղետ, ու այստեղ խոսել աթոռակռիվի մասին, դա այն վերջի ձևն է։ Բայց այդ նույն 14 քաղաքական ուժերից Տիկին Հալավերդյան, նույն Բարգավաճ Հայաստանն էր, որ ձեռք սեղմեցին Նիկոլ Փաշինյանի հետ, նրան բերեցին, օգնեցին, սատարեցին։ Ես դա մի քանի անգամ։ Եվ հիմա ամենաբարձր էլի բղավողը նույն բարձր։ Ես օրինակը բերեցի նրանց, որովհետև նրանք էին հիշում ես այն ժամանակ, գիտեք, ես հեռախոսներ ունեմ գրեթե բոլոր այդ պատգամավորական խմբերից տարիներ շարունակ, ես շփվում եմ այդ մարդկանց հետ, ես այդ հարցը տվել եմ այն ժամանակ, եւ շատ պարզ պատասխան է։ Այն գիտեն, թե մենակ մանիպուլյացիայով, նաեւ որ ժողովուրդը դա է պահանջել, գիտեք, այդպես հիմա ով բարձր գորա ժողովուրդը պետք է նորից դնա։ Չէ, նայեք, ես ուզում եմ ասել, եկեք, ես չեմ արդարացնում, խիստ հակառակ, ես ասում եմ, դուք եք լեգիտիմացրել արտաքին աշխարհի համար այդ անձին, դուք չեք քվյարկել համաձայն ձեր համոզմունքի, դուք դա արել եք ուժային, այսինքն տվյալ դեպքում խաղաղ, բայց ճնշման ներքո, եւ դրա համար դուք ունեք, իրոք ունի բացատրություն, այդպես չի, որ չունեն, որ քանի որ դուք ժողովրդից եք ընտրված եղել, հիմա ժողովուրդը սա է պահանջում, դուք սա եք անում, ու ես գտնում եմ, որ այդ հակասականի մեջ ես օրինակ ոլինեի պատգամավոր, ես չէի քվյարկի, եթե ես չունեմ համոզմունք, որ դա դրական բարի նպատակների համար է, մեկ, երկրորդը, իսկ այսօր ինչ է, մենք զրկել ենք իրենց այդ իրավունքից, որ իրենք էլ են սխալվել, 37%-ը կարծեմ ժողովրդի ընտրողն է։ Բայց սխալվել Տիկին Հալավերդյան, հանրապետականի հետ կոալիցիա կազմեցին, նույն դաշնակցությունը, նույն Բարգավաճ Հայաստանը, դեռ ասացին, որ սխալվել է, հետո Փաշինյանի հետ կազմեցին, ասացին սխալվել են, ինչու, ուրեմն նշանակում է, նշանակում է քաղաքական ուժը հենց այդպես է միշտ գործում, ոչ միայն Հայաստանում, եթե դուք նայեք համաշխարհային, ես կրկնում եմ, ես այդտեղ չկամ, այսինքն ես չեմ, դրա համար ես թեկուզ շատ պատահական դառնալով պատգամավոր դիմացամ իրենց։ Այսինքն ժողովուրդը ինչպես կարող է վստահել այն ուժերին, ովքեր անընդհատ սխալվում են, հետո նորից շտկում են, հետո նորից են սխալվում, պետք չի որ նա վստահի, պետք չի որ նա վստահի իրենց, նա պետք է վերջապես մի անգամ դատողություն անձնական ունենա, եւ այսօր այն ինչ որ տեղի է ունենում, դա դեռ ոչ ընտրություններ են,
ոչ բան են, դրանք ճգնաժամից։ Բայց փրկությունը այդ ազատության հրապարակում հավաքված քաղաքական ուժերի մեջ է, փրկության բանալի դրա ձեռքում է դիտարկվում։ Այսօր փրկությունը այսօր։ Որովհետև հարցը թե նրանք ինչ ծրագրեր ունեն։ Փրկությունը նրա մեջ է, որ առաջի անգամ այդքան մեծ թվով կուսակցություններ եւ այլ ուժեր, որոնք իրար հետ կարող են մի սեղանի շուրջ չնստեին, ընկալել են, որ կա կենսական վտանգ կախված արդեն Հայաստան աշխարհի եւ հայության վրա։ Դուք վստահում եք, հավատում եք, որ իրականում նրանց ազգային շահն է համախմբել, այլ ոչ թե ընդդեմ Նիկոլի Նիկոլիզմի դեմ պայքարը, քանի որ նաեւ չմոռանանք, մեկը մյուսին չի բացառում։ Չէ, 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 դա մեկը մյուսին չի բացառում։ Չէ, չէ, եթե դա քաղաքականություն է, ես ոչ իմ անում ձեզ հստակեցնել, որ քաղաքականության մեջ ընտրությունը չի կատարվում այսպես 0-1, 0-1, այդպես չէ։ Դա բավականին բարդ, բազմաչափ պատկերացրեք մի գուն, այո, այդտեղ եւ նա կա, եւ նա կա, եւ նա կա, այստեղ էլի եմ ասում, կամ ժողովրդի այն զանգվածը, որը մոլորվել է, ոչ թե որպես միջև հիմա գներիք շատ կասկածելի պես ունակություններ մտային ունեցող 50 անց, չգիտեմ ինչի կանայք, այո, ինձ գիտեք դա ինձ շատ զարմ, ես դրանց չեմ անդրադառնում, դա իրենց գործն է։ Ես չեմ կարծում, որ այդ կանայք պետք է որոշում կայացնեն մեր ապագայի մասին։ Եվ ես դիմում եմ բոլոր նրանց, ով չի կորցրել դատողության, դատելու այդ ունակություններից, ով մտածում է, կրկնում եմ, որ արդյոք այն մուրաբան, որ եփումա իր երեխան կուտի անվտանգ ձեռք։ Ինչ նաեւ չեք կարծում, որ կարևոր է այն տղաների, մեր այն հերոսների, մարտական, հա, այս նոր Արցախյան նոր գոյամարտում մեր այն տղաների դերակատարումն է առավել քան մեծ եւ նրանց խոսքն է առավել քան համոզիչ եւ կարևոր, նաեւ այս նոր գործընթացը։ Ահա, նայեք, հիմա դրա մասին միջև անգամ խոսեցին հայկական ցակում ունեցող բավականին հայտնի քաղաքագետներ, հասարակագետներ եւ այլն, որ իրականում այդ երիտասարդներ եւ այլն, տուրիզից պետք է, հա, գիտեք, առաջի պատերազմի ժամանակ կար Գևորգյան ազգանունով անունը մոռացել եմ, նա եւ ռեժիսոր էր եւ բան, նա ասում էր իրական վերնախավը դա նրանք են ով գնացել են զոհելու միջև անգամ իրենց կյանքը։ Այն ժամանակներ այդ նույն գաղափարը կար։ Հարցն հետևյալն է։ Մենք արդյունք հիմա ուզում ենք ասել, որ միայն նրանք են։ Ոչ։ Այստեղ է էլի քաղաքականության լավ գաղտնիքը։ Այո, նաև նրանք։ Եվ այստեղ ամեն ինչը նախաձեռնողականության մեջ է։ Այդ խումբը, որը վերադարձել է, նա պետք է իրեն դրսևորի։ Նա պետք է իր խոսքը ասի։ Ես հլա չեմ լսել։ Ես տեսել եմ իրենց, ես խոնարհվում եմ, էլի։ Մենք նաև տեսանք, որ կոնկրետ զինվորական հագուստով տղաները, փաստորեն երկու մազ։ Չէ, չէ, դա զինվորական հագուստ ինչ լավ խոսք ասեցիք, շնորհակալություն Գայանե ջան։ Ամեն մի զինվորական հագուստ հագնողը, հագածը, դա զինվոր չի, նա պատերազմող չի։ Ես արդեն դատի եմ։ Մենք շնորհակալ ենք մեր բոլոր զինվորներին, իրական զինվորներին, այո, եկեք երախտապարտ ենք, այո, եկեք կեղծիքը, այո, փորձվեց ինչ որ կերպ փաստորեն կեղծվել, այո, այո, ես թողնում եմ ամբողջովին մի կողմ այդ սյուժեն Էրատոսերների, ես դա ամբողջովին մի, սա կանանց կողմից է, դա ինձ վիրավորում է, գիտեք, ես երբևիցե ֆեմինիստական շարժման կողմնակից չեմ եղել, եւ այլն, ես միշտ եղել եմ, որ ինտելեկտն է կարևոր, հնարավորությունն է կարևոր, եւ երբ որ հիմա էլ ֆեմինիզմը այդ ձևեր ընդունել, դա ինձ վիրավորում է, դրա մասին չեմ խոսում, բայց դա էլ է հանցագործություն, երբ որ զինվորական հագուստը հագցնում են այդ ամբողջովին միտված հանցագործություն գործելու, ես գրել եմ դիմում մեր գլխավոր դատախազությանը հանցագործության մասին եւ հիմքը որպես առաջի քայլ վերցրել եմ մեր հրապարակում, կենտրոնական հրապարակում բորդի վրա այդ երևացող կոչերը, որ հեսա մենք կգանք եւ այլն, կներեք, նրանք զինվոր են, հազար ներողություն, ես առաջի պատերազմով էլ եմ անցած բոլորից, ես մեր բանակի դեմքը գիտեմ,
երեսը գիտեմ, դեմ արգեմ, դրանք հետ մեր բանակի, ոչ, դա հանցագործություն է, դա հանցավոր միտումով արված եւ տանող դեպի լեզուս պապանձվի քաղաքացիական սկիպատերան չեմ ուզում ասել, բայց բախումների, որ իշխանության ձերքերը արձակվեն. Բայց երկու կողմում էլ կարծես թե շահարկումներ եղան այդ Գիտեք, դուք մոռանում եք սադրիչների մասին։ Ես հիշեցնեմ 2008 թիվը մարտի 1-ը։ Այդտեղ սադրիչներ կային, որոնք սադրում էին արյունահեղություն շատ ավելի մեծ հենց Մասնիկյանի արձանի մոտ, այս ավելի շուտ քաղաքապետարանի, չէ՞ որ այնտեղ դանակահարվեց Մարտիրոս Արմեն Մարտիրոսյանը։ Այո։ Եթե նա չէ փակել իր մարմնով այդտեղ կանգնած ոստիկանին, դուք պատկերացնում եք ինչ պետք է լիներ։ Այսինքն, եւ այդ ժամանակ եմ ես ասել, թող բոլորը հիշեն, ոչ թե մեղավորություն, ասել եմ ամեն ինչի պատասխանատուն իշխանությունն է գործող։ Թող ոչ մեկը հետո չասի, որ սա։ Հիմա այն, որ իշխանությունը չի կարողանում սադրիչներին հետ պահի, չի կարողանում եւ ինքն էլ է դեռ մի բան սադրում։ Վերջ։ Այսինքն մեկը մյուսին չեն զիջում։ Այն ժամանակ ես հիշում եմ, դա Ռոբերտ Քոչարյանի ժամանակ էր, իրապես ես պահանջել եմ միայն մեկ բան։ Ասեք, ինչու՞ չեք գտնում սադրիչներին։ Գիտեք, դա ով է սադրել, որովհետեւ ես գիտեմ եւ առաջին նախագահի բնավորությունը։ Այո, պատահական չէ, ինքը ասեց, ես այս գիշեր հանգիստ քնեցի։ Պատահական չէ, բայց քանի որ կա իշխանություն, այդ բացահայտումները, բոլոր իրավունքների վերականգնումը, պատժելիության սկզբունքի իրականացումը եւ կարգ ու կանոնի վերականգնումը, դա իշխանության պարտավորությունն է։ Մի նախադասությունով անդրադառնամ նրան, որ ասում եք, չկա իշխանություն, պարալիզացված է, դուք սխալվում եք բոլորդ։ Այդ իշխանությունը կա եւ նա իրականացնում է ոչ այն խնդիրները, որոնք որ հասարակությունն է առաջ, այլ այն, որը ինք ունի ծրագրած։ Եվ ինչ անենք Տիկին Ալավերդյան։ Ես դրա համար ես նախ իբրեջ ես բորդորում եմ։ GPRS-ով միակողմանի սահմանները գծվում։ Դե, նայեք, ես վտանգված եմ։ Դա հանցագործություններ են, չէ։ Ես դիմել եմ իրավաբաններին, ասել եմ, այդ ինչ եք ինձում ասեք, որ եթե հանցավոր խումբը, իսկ արդեն որպես հանցավոր խումբ է գործում այս իշխանության թե ազգային ժողովի, թե գործադիրը, թե այսպես ասած առանձին ջատագովները, նրանք մասնակից են, գիտեք, նրանք հանցակից են, թող բոլորը հիշեն, նրանք, ովքեր այսօր ջատագովն են այդ քաղաքականության, նրանք հանցակից են, ուշ թե շուտ այդ հանցագործությունները բացահայտվելու են եւ պատժելիության սկզբունքի ներքո պատժվելու են։ Հիմա պետք է հետեւյալը անել։ Իրավաբաներին խնդրեցի, տվեք իրավաբանական իրավական լուծում։ Ինչ է նշանակում մեր սահմանադրությունը, թույլ է տալիս ով ինչ ուզում անի, այս իշխանությունը 10 ձևով ոտնահարել է սահմանադրությունը։ Եթե այդ սահմանադրությունը, որը գրվել է նախկինների կողմից, չունի այն կետը, որով պետք է սա կանգնեցվի, դե բերեք այդ կետը վերջապես։ Ազգային ժողովը չի ուզում անել, նախաձեռնության բարեք, 50,000 ստորագրություն ա, 200,000 ա, արեք դա։ Իրավաբաններին այդ խնդրանքս, հորդորս հիմա էլ եմ հնչեցնում։ Մի մտածեք, որ վաղը հոժար կամքով 500,000 մարդ էլ դուրս գա, կներեք էլի վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը, ինքը այդ մեթոդով է եկել, մանիպուլյատիվ մեթոդների լրիվ տիրապետելով, ամենաազնիվ շարժումն էլ իրեն չի կարողանալու, միայն շարժումը հանի։ Անհրաժեշտ են մասնագիտական ուժանդակություններ, հոգեբանները։ Լսեք, այդ մանիպուլյատիվ բացասական գործողությունների համար մեթոդները կան, դրականը չկա։ Մեր հոգեբանները պետք է միավորվեն, հստակեցնեն, բացեն այն մոլորվածները, որոնք ազնիվ մոլորվածներ են, աչքերը, հստակեցնեն, որ բոլոր նրանք, ովքեր որ գումարով է, թե իրանց խելակորություն։ Տեղ բացենք ում համար, որ ուժերը գան, ինչպիսին լինի ելքը, որպես վերջապան, ում համար է տեղ բացվելու մանավանդ իշխանությունները չի ուզում հեռանալ և
հաստատակամ հրաշալի բան եք ասում այ այստեղ է որ ես լավ լուծում եմ գտնում այդ ժամանակավորի այդ 1 տարվա իշխանություն ժամանակավոր այո ես դա լուծում եմ գտնում որովհետև այդ ժամանակի պարզվելու օվեր ճճում աթորի համար ամեն ինչ այդտեղ լինելու նոր բախում այո բայց այստեղ կա շատ հրաշալի բան հնարավորություն ճգնաժամային կառավարում եմ ես այսօր պետք ոչ թե կառավարում որ արդեն կայացած ստաբիլ վիճակում բայց անընդհատ ժողովրդին էսպես ստրեսի են չէ չէ այդ այդ չէ հակառակը պետք է հստակեցվի որ ժողով ջան դուք մի տարի ունեք հասկանաք ով ով է հասկանաք ով ով է Եվ ահա այդ երիտասարդ զինվորները, որոնց մեջ կան մտածողները, որոնք մեջ կան այո, բավականին լուսավոր սերունդ, նրանք եւս այո, այ նրանք են, այ նրանք պետք է ի հայտ գան։ Եվ ինչու եմ ես կարծում ճիշտ է ոչ թե շտապել ընտրություններով, ինչի որ նա եթե այդպես ասում է միտքդ խա ինչի, ինչի ազգային ժողով ասում է, եկեք հենց հիմա անենք։ Երբ որ կներեք զենքը հիմա ազատ զենք է պտտում երկրով մեկ ես դեմ եմ դրան միչեմ դա իհարկե այդ ճգնաժամայինը պետք է շատ անգամ ոչ պոպուլյար քայլերով կառավարի այնպես որ բերի ժողովրդին ասի տեսեք դուք ունեք հնարավորություն հնություն ինչ են հներում արել ինչ են հիմա անում ինչ է ով ով է նոր ուժը ես Եվ որ ասում են կյանքը սիրող կտամ դրանց համար։ Ես ճանաչում եմ այդ տղաներին, որոնք որ գնացել են եւ ժամանակակից բոլոր իշխանությունների օրոք Ռայֆ Սալավերդյան ինք խոսքը ասել է, բոլոր իշխանությունների շատ լավ ճանաչում է։ Այո, այո։ Ինչ է կարծում հները ուզում են իրականում վերադառնալ Տիկին Ալավերդյան։ Այո, իշխանությունն այնպես բան է, որ չցանկանալը անբնական է, էլի։ Ես դա պետք է ասեմ, որ ոչ թե մենք իրենց ցանկությունը պետք է Իրենց դեմքով են ուզում վերադառնալ։ Չէ, գիտեք, ի փոխվել են, չեն փոխվել, այդտեղ մի փնտրեք։ Մենք ոչ թե պետք է ղեկավարվենք նրանով, թե նրանք ինչ են ուզում, այլ կարողանանք այս տարվա ընթացքում վերջապես աչքները բացվեն ժողովրդի։ Նրանք կարողանան իրոք իրենց ընտրություն անեն։ Ոչ փողով, ինչպես առաջ էր, բայց ոչ էլ խափեությամբ։ Եվ իդեպ Բազգեն Մանուկյանն ասել է, որ լինելու են կեղծիքներ եւ ջարդ, եթե ընտրություններ լինեն։ Հենց հիմա։ Նա փաստորեն այդպիսի սցենարներ է կարող։ Ես հենց հիմա որ լինեն, իհարկե, որ իդեմ խառաշփոթի մեջ, հիմա բոլորը հավասար շանսերի այսպես ասած տիրույթում են։ Անալու է ժամանակավոր կառավարություն։ Ես համոզված եմ, անվտանգության խնդիրը։ Ես համոզված եմ, որ իր խնդիրը դա է։ Այսինքն, նախի վրա չես հասկանա, մենք ունենք բանակ այսօր թե ոչ։ Ես շշմած եմ գիտեմ։ Դա շատ կարևոր է։ Ես բանակի ջատակովն եմ, բոլորը գիտեն իմ զգուշավորությունը բանակի հանդեպ։ Հիմա ես պետք է իմանամ բանակ կա թե չէ։ Այո, ժամանակավորը պետք է հստակեցնի։ Այո, այն սահմաններում, որոնք կան այսօր, ասում են, դուք չմոռանաք ինքնապաշտպանական մարտեր են անում։ Դուք հասկանում եք ինչ է տեղի ունենում։ Եթե մենք հասարակական կազմակերպություն ենք, թե պետություն, ես գտնում եմ, որ դեֆակտո այն սահմանները, որոնք եղել են, ահա այն ժամանակ, երբ որ 92-93, այդտեղ պետք է կանգնի բանակը եւ թույլ չտա իրենց այդ, ինչպես ասում են, հողա չափով գան ու չափեն ու վերցնեն։ Դա խամար մեկնա, մենք կամ չենք հասկանում, կամ հասկանում ենք։ Երկրորդը, 9 կետերը պահանջում են մի 90 էջ բացատրություն։ Դուք հասկանում եք այդ հայտարարությամբ անել այդպիսի բաները կարելի է։ Այսինքն հնարավոր է զսպել դուկադը։ Ոչ մեն հնարավոր է։ Հազազած ախորժակը հնարավոր է զսպել։ Ոչ կա միջազգային, այո։ Հնարավոր համար։ Եվ հնարավոր է, եւ կրկնում եմ, դա այն շունչ քաշելու ժամանակն է։ Վերջապես այդ մարմինները, վերջապես հումանիտար իրավունքի մեջ շատ ավելի ակտիվ ներգրավում։ Աշխատանք այնպեսի, որ դա բավարարի բոլորին, այսինքն ստաբիլությունը ոչ թե պետք է լինի նրա շուրջ, թե ով է հետո գալու իշխանության, այլ ստաբիլությունը ինչ է արվում այսօր, որն է մասնակցությունը նոր ուժերի, ինչպես են իրենք դրսևորվում, հաշվի նստի աշխարհի վերջո, եւ վերջապես դա բոլորիդ եմ դիմում, աշխատեք աշխարհի բոլոր ինստիտուտների հետ, այդ ինստիտուտները մենակ պետության համար չեն։ Ես համոզված եմ եղել, որ հազարավոր դիմումներ
պետք է գնան դատախազություն, ծառայություն եւ այլն։ Հիմա մի քանի տասնյակը դիմում է հանցագործության մասին։ Նույն ձևով պետք է հեղեղեն միջազգային կազմակերպությունները։ Ես ցանկանում եմ ուժ կորով եւ ովքեր հավատում են Աստծուն, այո, եկեք մենք հուսանք, որ մենք եղել ենք կան կոպիտի լինենք։ Շնորհակալ եմ Տիկին Արավերդյան հետաքրքիր զրույցի համար, հուսանք ձեր բոլոր հորդորները տեղ կհասնեն եւ հետեւություններ կանեն եւ կարաշնորթվեն ձեր այդ հորդորներով, շնորհակալություն։ Հիշեցնեմ մեր հայրենակիցներին, այսօր Ազատ խոսքի տաղավարում մարդու իրավունքների առաջին պաշտպան ընդդեմ իրավական կամայականությունների հասարակական կազմակերպության գործադիր տնօրեն Լարիսա Արավերդյանն է։